Şahalısın, Şahalısın, Askatı Şahalısın, Sırmınat Yeri Azam'da İstanbul. Şahalısın, Dereme Dekresi'nin Koşan Yeri Tahir-i Ruhanda Yerler'in Mezleri Şahalısın Çıkan. Aylapes, Halil Avur, Hazar Avur, Başkanı Yemeneş, Bilgi Başkanı Mantıgı'nın Yerda Beyon. Sayın Çayet. Bunur Batı Yazımı'nı Yerler, Şinçör, Azdak Nedir'in Çıkan, Batı Yazımı'nı Yerler, Batı Yazımı'nı Yerler, Batı Yazımı'nı Yerler, Lurici Davis, Lurices Xerne. Ima es, Ngoro Teori Masiris. Ekosan, Adonis Humem Artur, Numerar Ila Mokhnedic Grete Ngoroli. E Rinita Azatera, Shashi Havakneli, Tsutsiri, Pavokneli, Tavanaki, Vashvalusim, Artur, Tatusim, Evoina. Anadis, Osh, Asis, Nyakayim, Mitzmanzibes, Arkaya Amenur, Եվ տարբեր ախտանիշերի մենք ահազանգեր ունենք անցած գոնե 3 տարիների սկզբանե, որոնք ես հուշում եմ, որ մենք շատ լուրջ հնարավորություն առաջացանք, կարող ենք ասել մարդի իրավունքների դաշտում լուրջ պատերազմ սպասում ես. Չգիտեմ ինչու կամ երբ արդեն գիտեմ ինչու, այս ամբողջ համակարգ Հայաստանը Մաքսային Միությունների և Սիրական կետո Հայաստանություն է, այդ տարիների իհարկե համանգան նաև Սեր Սարգսյանի այն մտահոգությունների և տվայտանքի հետ, թե բա ինչ է լինելու իր երկրորդ ժամկետի ավարտից հետո, մի բան պետք է մտածեմ, ոսկե ներկայական նախագահական ուղղությունը, մտածեցին և ինչպես առաջին օրերի վերլուծությունը բարի դրկունյանությունից լավ չէին մտածեցին. Համբողոշյան ու ատնաված են ագորդության պաստորով ես կատախոզությունը իշխանության իրացման համար հասկանալ է կրիակավոր չի հարցելի է, որ ես նրալ է չիներ գրավել ու կասկացել բարամբողոշյան ագորդության համար, ինչու չի կազմակերպում նախագահական ընտրությունների հետաքան։ Հիշենք մի քանի դեպքեր, որ առաջին որ ես ուզելի անդրադառնալ իհարկե օրենքներով ենթանալ սեռական ակտերով խոսքի ազատության, ներգաղթության, ազատության արտահայտման, ազատության սահմանափակումների փորձերն են։ Կարելի է սրա ազդարարը համարել, թե ինքերի մասին օրենքի հայտարարք պետքը հիշում է, որ իր ստորագրել են նախագծի տակ ազգային ժողովի բոլոր ֆրակցիաները։ Այստեղ արդեն մի քանի հիշատակում երով ես պիտի անպայման հատկանշեմ պետական ծածուկ գրաքննությունը, որ ծրվել է ներմուծման ներկյանք, խավարում է պետականը հետ կապված Արաշիրի կրկի պատմությունը, Չարենց Թանգարանի հետ կապված գրաքննության ծավալի ուղղա գրաքննությունը ներմուծման ոչ է դարձել, ոչ ոք չի պատմել, հասկանալի որ Թանգարանը այլոց ամբետական կինար, բողակարալ երսվող, ընդհանրապես արտահայտման ազատության հետ կապված հավաքների ազատության համատեքստում բազմաթիվ վկայությունների օրինակներ ունենք, որ ոստիկանի դուր ինչ-որ պաստառ չի տալիս, պաստառ իրավաբան է դրած, ոստիկանը որոշում է, որ սա վիրավորում է ինչ-ինչ Պաշտոնյանի և որոշում է, որ իր օրինական գործողությունը այդ պաստառ խլել, պատրել, ոչինչ չասնել, դեռ ոնոր է այդպես, այդպեսի վարում է լրագրողների նկատմամբ հարցակումների ահռելի ծավալը։ Անցած 3 տարում գործակետները մտածեցին քաշվել, թե եթե արդար հետաքննություն և դատարկնություն լիներ, կամ որքի պիտի պատժվեր քրեական ռեսկրքի 164-րդ պատվով, որը շատ կոնկրետ պատիժ է սահմանում օրինական դատարկնությունները կատարել խանգարելու համար, որը օրինակների չեմ անդրադառնալ, կոմ երկու փուլ օրինակ, որը շատ լավ հիշում է սրա համար, փորձարկել չէի հիշել, մեկը 15 թվականի էլեկտրաէներգիայի սահմանային թանկացման դեմ ցույցերի լուսաբանող լրագրողների մոտավորապես 30% և զանգված են գրատվամիջոցների աշխատողների նկատմամբ իրականացված հանցագործություններն էին կազմակերպված հանցագործության իշխանության կողմից, մի բան է լրագրողներ մոտեցկում է իշխանություն չունեցող մարդը, հայտման և ծավակրպետորեն կազմակերպվածելու է, եղջ է 16 թվականի սասնածվերի զինվածարստանության որերին լրագրողների դեմ սարկավոր հատկապես իրականացված ոտնձգությունները,
Հաշվեցինք, ենք մոտ առապես 89 հոգի պիտի արդեն դատավարտված լինեին, և մեծ մասը պիտի ազատագրված լինեին, այդ թվում բարձրացնի Չանոսկի քաղաքական վարչականներ, այնինչ դատավարտվածների քիլոյի տասնյակի հետ չի հասնում, նրանցից մի քանի հոգի ոստիկաններ են, և ընդհանրապես ուղղակի վարձ է իրավիճակը. Արտահայտում ազատության տեսանկյունից սահմանափակվել են զանգվածայինորեն 15 թվականի մոտավորապես 400 հոգու իրավունք, որոնք խաղացուցարար են եղել ու միայն խաղացուցի մասնակցելու համար սահմանափակվել են, տարել են իրենց ոստիկանատներ, հարազանք, նավաստացում և 16 թվականի մոտ 800 հոգի իրավունք, ես տեսանկյունի շնորհիվ ենք. Մյուս հանգամանքը ազդակը, որ կուզերի հատկանշել, դա բազմակարծության նկատմամբ պատերության միջավայրի ձևավորումն է կամ ավելի ճիշտ խորացումը։ Ընդհանրապես պոստսովետի տարածքում բազմակարծությունը անդունդուների, անդունդուների անել այն վերնդային իմաստով, բայց վերջին տարիներում մենք ունենք ուղղիս պատնալիքներ, որովհետև այդ քրեոնային հետամնդերի կանները, կյանքի առողջության պատնալիքներ, իրավապաշտպանների նկատմամբ, դրաներումների, համագիրների, հասկաբանների, օրինակները բազմակի են, վերջին օրինակներից են մեծալի անդրադար օրինակներից ավելի ճիշտ խմբավորի նկատմամբ սպառնալիքները, որպես կարող սա լինում է անհետանձած կողմից, պայմանականորեն անհետանձած կողմից, ոչ դեպքերում բացահայտ են լինում սպառնալիքները և հետաքննությունները չեն հանգեցնում դատականության և չեն հանգեցնում կոնկրետ շատ արտաշխտությունների պատիժների, մեծավորի դեպքում ջահել ասում է հետաքննել մեկին։ Հիմա եթե ես նման կատարմանը որ պետական պաշտպանության նկատմամբ, ոչ ոք լուրջ չեն ունի բանալիքի ասի, ադելավի տարակիրս դա անցկացվում։ Միշտ դեպքերում այս պարտադրությունները իրականացվում են։ Գույքի ֆիզիկական վնասվածքներ հասցնել և այն։ Հիմա հասել ենք պետության, երբ նորից հանրային գիտակցությանը սկսվում է սելմանվել ոչ թե բազմակարծության նկատմամբ պատերություն, այլ այլակարծության հասկացում է սկսվում վերադառնալ, այսինքն կա իշխանության կողմից սահմանված ոչ որևէ իրավական ակտ, ինչ որ մի նոր մեյնսթրիմ ընդհանուր կավատարակոսություն կողեն ու ախանշվում, ազգի եկեղեցի, ազգանակի եկեղեցի, դա էրմոդյան եկերանկյունի, բամա դրանց դու խոսումներ արդեն առյակարծ է, ուրիշ ստուգուշ բամեր ես խոսում, տաղաճան, մոտավորպես ես ես փիլիսոփայությունը սերմանում, ես փիլիսոփայությունը։ Հաջորդ որ կուզեի նշել, որ պատմություն չէ, 97 թվականից ես պատմության ձեռք կերանոտ ենք է։ Վերացակող ԶԼՄ-ների որոշ տկարկավորողի կարկավորման խնդիրն է։ Օրենքներ են փոխվել այս ընթացքում, մրցույթներ է եղել, թվարկացում է եղել, որպեսզի հեռուստաարաջ հաճախականությունների թիվն ավելանա, ավելի պարզ լինի լիցենզիայի ստացումը, որ հեռարձակելու հնարավորություն ունեցողներն ունենան այդ անելու կոնկրետ միջոցը, հաճախականությունները, մեկ էլ այդ հաճախականությունները դիտում պակասել է։ Սկզբում սկսեցին պատմել մեզ, որ դիտում մասնավոր մուլտիպլեքսներ գործարքը, որպեսզի որոշ հեռարձակելու կամ լեցողները թվային մեխանիզմով այդ հնարավորությունից կարողանան օգտվել, սահմանափակ չի լինի, դա ինչպես նախկինում էր, բայց դեռ մինչև հիմա դասերին չի սպասվում, անցել է վերջին մրցույթից հետո 7-8 տարի, ու այդ մասնավոր մուլտիպլեքսների խնդիրը մանում է չլուծված քիչ ալիքների վերահսկողություն, անհամբերած ձեռնտու է իշխանություններին, կամ թե շատ ալիքների հսկողությունը կամ վերահսկողությունը, մի դեպքում, եթե իշխանությունը ժողովրդավարական չէ, ավտորիտար է, միահեծան կամ ավելի վատ է ստացադրությունի համար շատ ասարկել։ Էֆեմ տիրույթի մասին 1000 անգամ խոսվել է, ինչու պիտի խոշոր եվրոպական քաղաքներում նույն էֆեմի վրա հնարավոր լինի լսել 50-120-115 ռադիոկայան, Հայաստանում հարցերը ոսկու չոն են կարող հաճախականություն, դրանք չզում սարան։ Մարզերով ունենք մեկ երկու տեղական էֆեմ ռադիոկայան, երկու մարզում, մնացած տեղերում չոն են։ Այն ինչ հեռարձակելով կանեցող կազմակերպությունները բազմաթիվ են,
և ռեսուրսները արկայն բացառություն հաջախականության։ Խոսքը հերոստատեսյան ռադիոյի ազգային հանձնաժողովի կախիալության մասին է։ Երբեք կախչի եղել, փոխել է ֆորմատը, նշանակման արկներ փոխել, ազգային ժողովին են կվոտաներ տրվել, 4-4 նախագահի կողմից ուրախը, այդ մարմին անգամ չի դառնում։ Պրոցեդուրական հարությունը ուղղակի վստահ է, որ այսպես ուղղված համանագրական բալե կողմերից հետո կամաս պարլամենտական կառավարման համակարգի մասներից հետո որևէ բան այս որոշումը չի փոխվելու։ Հաջորդը անդրեին հեռուստա ռադիո հեռարձակողի հանգամանքն է։ Սա նույն ախերի ֆանցիայի խոսքով իրեն այդ խորհուրդները և իրեն իր տիրապետած զանգվածային հրատման միջոցները շարունակում են մնալ նախագահական։ Այս փոփոխություններից հետո դրանք երևի կլինեն պաշտպանական։ Երկուսան բոլոր համատում եք, որ սա լինելու է թիմեր պաշտոնյայի տիրապետության տարբերակերակրանքի տակ։ Այս հեռարձակողները իշխանություններին քննական կամ քննադատական կամ քննողական տեսածիքները չպիտի համարվեն։ Սա այս իշխանության համար։ Կամ եթե պիտի հաղորդեն, շատ լուրջ պայմանականությունների հետ միայն։ Այստեղ ներկա ինձ մի կոմպոնենտ, ինչ կարելի է դրանալ, մարդկանցից ու այդպես է հանրային հեռարձակողների եթերում վերջին 3 տարում քանի անգամ քանի րոպեով, թե այդ հեռարձակողը կարծում է, որ սմարտի կանետի չոր է և շարուրիչներ, ասար մարդ։ Հաջորդը խոսք է անոր հաստավանդերին դուրանելու նոստեր դախլի կնարգեցինք, որոշեցինք, որ երբ դատավոր պիտի քննի և 100,000 դրամի դուլանքի ենթարկի իր գործով մասնակից հաստավանը, ճիշտ կլինի, որ դատավորը նաև վերապահի հաստավանի գործը։ Ախր մի անգամից հաստավանի գործներ արա, դատավորի գործներ արա, դու գանում ես քեզ դու գանի, հաստավանը ինչ է չարչարում, թողեք մարդիկ ու չգործը զբաղում, նորարպես ես, այսինքն շատ ինչ-որ մունիկալ խելքեր հետ ունենալու համար հասկանալու, որ մարդը մորանակով դատավոր է, հա? Երբ իրեն կոնֆլիկտի կողմ ես զգում, մտածում եմ, որ մեր իրան վիրավորել է, ինքը չպիտի լինի դատական արյան, սրանով իրավագիտական ուղի պետք չէ ավարտել, ժողովրդական միջոց, որ վերջերս բարել դրանով մասնագիտական գործունեության ամփոփումներ։ Պետք է ստրավը շատ անչառնեմ, բայց մի երկու բան, որոնք հուշում են տեղեկատվության ազատության կատեղեկատվության ոսկերի սահմանափակման մեր ավագան, հիշեցնեմ ձեզ բոլորին։ Անցած երկու տարում թիմ 3 աշխատողների ավագան վարչապետ և ազգային ժողովի նախագահ, նրանց համար բալերի պետական գրումները օրենքով կախնա գրվեց։ Սա ինձ հուշում է, որ գուցե ցանկացան հայտարարվելու շրջանի ցուցակավերի փոքր ցանկությամբ են կամենը ունեցածներ, դրա մեջ ներկայացրելու բազմաթիվ պաշտոնյաների ցանկեր են առաջարկել, չեն անի։ Բայց ես գաղտնի գնումների համաժամանակ կզարգացնեմ և իրարկե ենթադրումը, որ կանեմ։ Տեղեկատվության ազատության մասին օրենքի նախագծի արդարադրության նախարարության նշված լրացումները ուղղակի ողբերգական։ Ճիշտ է, Դավիթ Հարությունյանը հետ հրաժարվեց, ասացում եմ համաձայնագիրից չենք մշակել, բայց թե իր աշխատացի էլեկտրոնային մասերից ենք ստացել նաև նախագիծը, ոչ թե օրինակ։ Դա մենք մի դրույթի շատ ակնեմ դրա միջից, ասում եմ Պաշտոնյան իր ապակով չի պատասխանել հարցերը, եթե համարվում է, որ տախանգարում իր բարդականությունների կատարումը։ Վերջած է, ինչ տեղեկատվության ազատությունը, ինչ նա ճիշտ է գովախեցան իր տարած, եվ իր պրոցենտ կառավարությունը կբերել ներս։ Երեք արդեն Երևանի քաղաքապետում որոշել են, որ լրագրողը ջրոնիկետից մյուս կետը աշխարհում իր ապակշնի և զարգացում է ինչ-որ ներքին կարգի մասին, այդ ներքին կարգերը դարձել են ավելի չար մեզ համար և իրենց համար բարի մեզ երևույթին։ Հիմա օրինակ երբ Դաշինքի ներկայացուցիչները ասում են, որ երկու ամիս է փորձում ենք Երևանի քաղաքապետարանի ներքին կարգը ստանալ, հասկանալ ինչ է դրա ձեռնարկել լրագրողների մասին, հակասում են դրա ծանրագրության օրենքներին, թե չէ հակասում, թե չէ մարդու մասին օրենք կա, չունենք մարդասպերյոնքի դա ծանրություն,
Եվ ամենաամենը թարմ ահաբեկչության արդարացման քրեականացում նման նախագծ կառուցած է։ Ենթադրենք արդարական ահաբեկչությունը սահմանված է, չէ՞, քրեականացումը ինչ-որ մի ձևով։ Հիմա դրա արդարացումը ո՞րն է։ Ես ձեզ պրիմիտիվ օրինակ եմ էլ ենթադրենք, ես ասում եմ տհանդիպելով դրախտով պարամարշտապետ։ Հիմի նյութեր նախապատրաստումը ինչ դիմադարձի է, ես էլ մարդում ինչ եմ ստանգարում, դրախ դնալու համար ինչ է, ուրավոր ինչ է սկիտեք ձերները խաչել տոշ։ Մի կարող ինձ կաշեն ներս ասեմ նրալի, դու ես հաղորջություն ես պաստոր է արդարացում։ Ինչ է կարդում ես կարդան համակարգան դրուկատի համակարգի։ Ավելին, վարճապիտին ասում է կհանդիպենք դժողքով պարոնկարգի։ Ես մի դեպքում արդեն բավականի լուրջ հանցակազմ է դա։ Ես սրա գրոտեսկային մի համարկ արգելում ենց։ Սորան երկրներում, որտեղ եղել ավտորիտարիզմ ու դատորա, լրագրությունը հրապարական խոսքը անցել է ալեգորիզմի։ Ասենք, բազմաթիվ անժամանակ հիշում եք ձեր պարտությունը և իրավունքը ապակրեականացրեց, բայց ահելի դուք ամփոփելի պրակտիկաներ մուծեց։ 32%-ով հատկապես 400,000 դոլարի դուգանային հարակումային մակարդակ հայտնեցիք հրատարակներում։ Մարդիկ սկսեցին Ռոբերտ Քոչարյան անհրաժեշտական փոխարեն քննադատական տեսքերով օգտագործել սակայն արյունի թեզերը։ Եվ հազոքի ուրիշ հեռանի նույնականացրում, եթե ունդ կգար նատանը եվ կասիտ, որ հավը ես են եղել սատարդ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 
մոմերի ճանապարհին է ոսկաց, նշան տալիս, ստանում ոսկաց, ոսկաց, սանուրիք, ոսկաց, կամ ինչ է պետք է խնդիրները չմնալու համար սահմանադրություն, փոխել, ավարտել մի ավանդազրույցով, որ տեղի առել արգենտինացին, որպես չափ կարտավորված 52 արքանի և 2 լավերի մտոցները։ Մի արքան յուսին գերել է, նոտ ամոխսում է լավի մտոցը, ասում է դեղ չենա տարպի։ Ես պարտակի երկար տարապոր է, չապես լավի մտոցից դուրս է գալիս, զորկ է հավատով, գնում է առակել է ամենատում են են առաջին արկայի հետ, որ ինք զգային լավիր են տոսը, ասում տեկ տուսա, մի տրապնի բակ էր որում են հավակում է իրարուսում հոգից ուսում է գրորած կալ տուսան, ճամ պատ է լավիր են տոսից, կարծում եմ, որ այն ամենայն մի ճանապարհ կա, գտանք չէ, մնալու ենք դեռ ոչինչ չանապարհ, բայց եթե գտանք, իրենց են քաշ կարող է լավ իրենց մոտավորապես այսպես չնարգացում։